Գործարքսանը առաջինը ռինգ գալու Հայաստանի կիկբոքսինգի ֆեդերացիան ներկայացնում այս մարզիկը 11 մելամարտ է անցկացրել Մայթայի ռինգերում ունի 11 հաղթանակ Դիմավոր ենք նաև Գոր Նազարյանին։ Եվս մեկ հայ մարզիկ, ով այսօր կփորձի նվաճել չեմպիոնական տիտղոս։ Հայաստանի Մայթայի ֆեդերացիան է ներկայացնում 18 մենամարտ է անցկացրել, ունի 13 հաղթանակ։ Եվ նա Եվ նաև ներկայացնեմ Toto Gaming-ի սահմանած գործակիցները։ Գորսարքսյանի հաղթանակը գնահատվել է 2.4 գործակցով, ոչ ոքին ստացել է 45, իսկ Գոր Նազարյանի հաղթանակի գործակիցը 1.5 գործակիցն է ստացել։ Դեն սիրելի հեռուստալի տողներ, մենամարտը մեկնարկած է։ Երեք րոպե, երեք ռաունդ կմենամարտեն մարզիկները։ Առայժմ ուսումնասիրում են միմյանց, թե Գոր Սարգսյանը, թե Գոր Նազարյանը։ Նրանք միմյանց հետ մենամարտելու փորձ արդեն ունեն։ Առայժմ լուրջ հարվածներ չկան, փորձում են հասկանալ, թե ինչպես կարող են կառուցել սեփական գրոհը։ Կարծես ոտքի վնասվածք էր ստացել Գրիգորյանը, ավելի շուտ շնչառության հետ էր կապված խնդիրը կողային հարվածից հետո թերևս, բայց տեսեք, կարողանում է դրանից հետո ակտիվանալ ու բավականին լուրջ հարվածներ հասցնել մրցակցին։ Բայց նաև ստանում է
ընդունում էր լոկի քարվածներ։ Հաջող է ընդանում առաջին ռաունդի երկրորդ հատվածը։ Կարծես միմյանց ուսումնասիրելու քուլիս դուրս եկան երկու մարզիկներն էլ ու բավականին ակտիվ մենամարտ է ընդանում։ Հաշվի առնելով առաջին ռաունդի 1 րոպեն։ Մի փոքր բարձրահասակ է Գոր Սարգսյանն ու փորձում է հենց հասակի և երկար ձեռքերի շնորհիվ մրցակցին տարածության վրա պահել, բայց ասեմ երկրորդ անգամ ընկնում է սեփական հարվածը կատարելիս։ Ավարտվեց առաջին ռաունդը։ Կարող ենք ասել, որ հավասար պայքարում ընթացավ այն։ Երկու մարզիկներն էլ դեռ իրենց բոլոր հնարավորությունները ցույց չեն տվել։ Մեկնարկած է նաև երկրորդ ռաունդը, սիրելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ իմ կողքին այս պահին գտնվում է Կամեկի հայ լեգենդ Գագո Դրագոն, ու մենք կփորձենք մեկնաբանել մենամարտը։ Գագո, առաջին ռաունդը այնքան էլ ակտիվ չէր, թեպետ առաջին ռաունդի երկրորդ հատվածում մարզիկները փորձեցին ակտիվանալ։ Ինչ կասես այս ընթացքի մասին, որքանով են մարզիկները նարժանի պայքար մղում ու ըստ քեզ ով է այս ընթացքում ավելի լավ դրության մեջ։ Ճիշտ նորսա ցավտանեմ, ընձի համար կարճ կաբուտ ձեռոցներով մարզիկը ավելի ուժեղ է, իսկ կարմիր անգյունի մարզիկը սենք դիպայի իրա դիստանցյան, որովհետև դե ինքը բոյով է ու չուզ պեջոր կաբուտի անգյունի պե հետ կրիվ սկսեմ, որովհետև դե կաբուտը ընձ ինքտվա կիչմ ուժեղ է այդ մոմենտով։ Հստակ մենամարտերով ինչ կասես այս ընթացքում, ինչ ես անում, գործունեությունդ որտեղ ես ծավալում։ Ես մեծամասամբ աշխատում եմ սպորտ դրոսներում, Հոլանդիա, Անգլիա ու ինչ որ ես գիտեմ, իմ գիտեցածի ուզում եմ ես աշակերտներին նոր գալացող տղոցը ուժեր ու բաներ սովորացնել։ Կան քո դպրոցում հայ մարզիկներ, որոնց հետ աշխատում ես։ Չէ, ճիշտ ասած չէ, մեկ կուկան, բայց ենք դպարմունքը քիչ ուժեղ է, Թոնի Կեշտար, չէ մնա։ Տեսեք այստեղ շատ թեժ հարված բաց թողեց Կարմիր Անկյան մարզիկը,
բայց կարծես նաև կանոնների խախտում ու էր կապույտ մարզիկը, կապույտ անգյան մարզիկը հարված կատարում։ Ոտկով պաղին։ Բայց նաև կտեսի զորետ կապույտը անգյուվա մարզիկը ավել ուժեղ է, կան Կարմիրը, Կարմիրը բոյով է ու բդինքը իրա դիստանցիան պայի, իրա բոյը բդի օգտագործ է։ Այն լավն է։ Կարծես հասավ հարվածը նպատակին։ 100%, 100%, 100%։ Ըստ քեզ երկրորդ ռաունդում առավելությունը ում կողմն էր։ Կաբուդանյունի, մի քիչ, ոչ շատ, բայց մի քիչ, մի քիչ Կաբուդանյունի։ Գագով ինչ ես կարծում, նմանատիպ մրցաշարերը Հայաստանում անցկացնելը, որքանով կխթանի այս մարզաձևի, այսպիսի մարտարվեստների զարգացմանը։ Մարզաձևը զարգանում է, այդիկ լավն է, որ զարգանում է, ինձիկ թվա ասենք մե տարի մեկու տարի հետո ավելի լավ կերնի, որովհետև ասենք կտեսիս կպնողների մեջ այդ ուժը կա, որ կուզեն ավելի լավի եշտալ այդ բանը կա էլ ասենք, որ ասենք իրանք կուզեն պարաբեն, կուզեն սովին ամեն ինչը։ Շնորհակալություն, հարգելի հերոստատիտողներ, ես հիշեցնեմ, որ այս ընթացքում մեր կողքին է Կամեկի լեգենդ, գրեթե Կամեկի բոլոր տիտղոսները նվաճած Գագո Դրագոն, ով Հայաստան է ժամանել Mixed Fight ընկերության հիմնադիր Վարդան Մնացականյանի հրավերով։ Հետևենք նաև երրորդ ռաունդին։ Գագո, ինչ է պետք, որպեսզի մեր մարզիկը կարողանա երրորդ ռաունդում հաղթանակ առավելություն ստանալ, եւ Կարմիր անկյունը, որը նշեցի, մի փոքր առավելություն ուներ, բարձրահասակ էր, բայց որոշակի տակտիկական խնդիրների պատճառով չէր կարողանում օգտագործել իր հնարավորությունը։ Իհարկե, այս ընթացքում Կապույտ մարզիկի գործողություններն ավելի լավ են, բայց կարծես ոտքի հարվածներով Կարմիր անկյան մարզիկը կարողանում է ավելի շատ մրցակցին հարվածներ հասցնել։ Ես քեզ հետ համաձայն եմ, ու ինձիկ թվա ոսենք, եթե այս ռաունդը Կարմիր Ագյունը մի քիչ շատ աշխատի, մի քիչ տեխնիկան շատ են, ասենք աչուկներ շատ բաններ, ինձիկ թվա կրեինք բոյը, եթե այս ձևի չթոնա Կապույտ Ագյունը գա առաջ, այս ձևի, նաք տեսիս, նաև ապշի թոնա գա, հա, բացի այն, որ չի թողնում, այսպես նա նաև միավորներ է վաստակում։ 100%, 100%, հենց դուք ուզեմ ասեմ, ասենք օգտագործե իրա բոյը, որ երկար ձեռներ ունի, երկար ոտքեր ունի, պետք է օգտագործե։ Ամի ետ դեշտ, ամի ետ դեշտ, այ շատ մոդի չպիտի մնա։ Ամի ետ դեշտ, ուսենք էլ իրա դիստանցիա պայը։ Աբրիս ու այդ ձևի, այդպես պայի, եթե ուզենա կրեմ, դե այդ ձևի մի քիչ որսենք չիմ շատ աշխատի, մի ու դի լա պակավ ու էր, ու նոկդաուն, բայց հաշի չի բացում, ինչ բացեց, ահա, ես տպաս չի բացել հաշի։ Չէ, բացել հաշի, Կապույտ Ագյունը ստացավ նոկդաուն։ Կարծես երրորդ ռաունդում նկատելի առավելություն ունի Կարմիր Անկյունը։ 100%, 100%։ Միսենք Կարմիր Անկյունը շատ չպիտի բաներնի, շատ չպիտի բաներնի, որովհետև թե Կապույտ Անկյունը արդեն գիտորնիկ է ետ է, մինքը կենե ամեն ինչ կամ ոչինչ։ Միսենք հանգիս այս ձևի, հանգիս դիստանցիատ պահե աչոգները փախցու, որ ռաունդը կրես ու բոյը կրես։ Ավելի տարածությունից է պահում։ Այո, այո, չէ, այս երրորդ ռաունդը, երրորդ Կարմիր Անկյունը դուրս եկավ, շատ լավ կապավեց երրորդ ռաունդը։ Իսկ
ինչ է ստարծում, այստեղի մարզիկները միջազգային մրցահարթակում արդեն եվրոպական միջազգային ռինգերում ինչ հնարավորություն կարող են ունենալ? 100%, իհարկե, իրանք բանուն հնարավորություն ունին, որ ասենք, օքեյ, բոյ բրծա, հնարավորություն ունին, որ աջին ամեն ինչ լավ եղնի։ Օ, 3 ռաունդ չէ, 5 ռաունդ է, տիտլի բոյ, տիտուլ է։ Այո, սովորաբար ճիշտ եք նշեցիք, ես նշել էի սկզբից, որ 3 ռաունդ է կանալու, բայց 5 ռաունդ է, տիտուլի մենամարտերը 5 ռաունդանոց են, ու մարզիկները հաղթելու համար պետք է 5 ռաունդ մենամարտեն, եւս 2 ռաունդ կա, կարծում եմ կհաղթի այն մարզիկը, ով ճիշտ է բաշխել ուժերը։ Այո, ձի համար առաջի ռաունդը Կաբուտանգյուրիներ, չէ, առաջի ռաունդը Նիճա էր, երրորդ ռաունդը Կաբուտանգյուրիներ, երրորդ ռաունդը, այո, 2 աճակով ավել Կամիրանգյուրինն է, ուրեմն ամիսենք Կամիրանգյունը ավել է, առաջ է, հիմի Կաբուտանգյուրը պետի բանեն է, էշտա, պետի բոյն է, պետի լավ, ինչ ասենք, գաստա, ովհետև դե ետ է, ասենք, կամ դիկերը, կամ դիկերվի։ Չորրորդ ռաունդը։ Տեսնենք ինչ կարաչարկեն մարզիկները միմյանց, կարծում եմ Կարմիր Անկյունը պետք է շահունակի նույն ոգով, հեռվից հարվածներով, նաև լոգիկ հարվածներով մրցակցին անակնկալի բերեն։ Այո, բայց ճիշտ նոր ասած, Կարմիր Անկյունը արդեն սել է լավ աշխատել, իրա դիստանցիան պահել, ու հիմի Կաբուտանգյունը պետք է առաջ է շտա, որ արդեն մե բալմենը կոնեն նակդաունը կամ կերե կամ նակդաունը բանեն, որ ասենք Նիճա կամ կերե բոյը։ Այսինքն կարող ենք ասել, որ երրորդ ռաունդի ընթացքում նոկդաունը հաշիվ բացելը նկատելի առավելություն տվեց Կարմիր Անկյանը։ 100% է, դե նոկդաունը մլակը նոկդաուն իհարկե, դե մո ոդի լավ նոկդաունը կմնա նոկդաուն, ասենք հա Կարմիր Անկյունը բայց ասենք 2 ռաունդ առաջ է։ Դեսեք կարծես էլ լավի աշխատում ու շահունակում է հերրահար հարվածներով տարածություն պահելով մրցակցին նպատակային հարվածներ իրականացնել։ Այո, այո։ Ճիշտ նո ասած Կաբուտանգյունը քիչ աշխատում, ինչի է քիչ աշխատում չեմ հասկանում, որովհետև ինքը յետ է, դե գնանք աշխատի, մի բանը մեր որ ասենք կրանաս բոյը կոնե կրես կամ սիրուն բոյցուս տաս։ Իսկ կարող է ուժերը պահպանում է վերջին 4-րդ ռաունդի համար, որպեսզի կամ բայց ի՞նչ է մի 4-րդ ռաունդն է, ներողություն 5-րդ ռաունդի համար։ Այդի չեմ կնասը, ճիշտ ասած չեմ կնասը, կարող է եւ կարող է ոչ, բայց ասենք եթե մեր ռաունդը ու այդ լավն է, շատ ուժեղ հարված ու հասավ նպատակին, ասենք չարժ է հույսերը դնել վերջի ռաունդի վրա, եթե ասենք էլի հնարավորություն ունիս դեմի ռաունդներով մի բան փորձես, որ բանը ստացվի։ Դեպքում ի՞նչ ես կարծում, այս ընթացքում 4-րդ ռաունդում առավելություն ունեն կողմեր։ Ճիշտ նոր ասած, չի չէ, այ չի չէ, հա, ավասա պայքար, հա, Կարմիր Անկյունը աշխատում է, հետո Կաբուտանգյունը աշխատում, օքեյ, այս ռաունդը ձյամա Նիճա էր։
Ամեն դեպքում կարելի ասել, որ հաշվի առնելով ամբողջ 4 ռաունդերի ընթացքում տեղի ունեցած պայքարը, առավելությունը կրկին մնում է Կարմիր Անկյան կողմը, որտեղ հանդես է գալիս Գոր Սարգսյանը։ 100%, որովհետև Գոր Սարգսյանը երրորդ ռաունդը նոկդաուն էր, նոկդաունը երկու աչք առաջ է, ուրեմն ասենք երկու ռաունդ կերել է։ Եկ ռաունդ կերել է, մեր ռաունդը ես դեպի կուտամ կապուտանգյունը, մեր ռաունդը նիչա, ասենք Կարմիր Անկյունը, մեր ռաունդ ավել է, այս ռաունդները նիչանձի համար։ Գագո, մի փոքր էլ խոսենք Կամեկի համաշխարային միջազգային հարթակից, ինչ է կատարվում այսօր միջազգային հարթակում, ու ինձ հետ համար հետաքրքիր է այսօրվա դրությամբ քեզ համար Կամեկի ուժեղագույն մարզիկն ով է։ Ճիշտ նորսած Կամեկը քիչը մերել է, ասենք բանկրոտ է եղել, կա հիմի Կամեկ, բայց ասենք այդ ուժեղ կմնողները չեն կմնի դեղ, որովհետև ասենք փող շատ չեն տա, բայց ասենք ուրիշ տեղեր կարելի է որպես Բելատոր, Գլորի, ուրիշ տեղեր կա կմնողներ, ու կա մեկ, ես ճիշտ նորսած ըտկանը չեմ հետևել, որովհետև ասենք համակվա կայացող բոերը իմ դուրս ըտկանը չեն գա։ Օ՜ւ, հասավ հարվածը նպատակին։ Կաբուդան գյունը մանկուկա ու լավներ, ու լավներ, հա լավներ։ Կարծես այս վերջին ռաունդում իմ խոսքերն ապացուցում է Կաբուդան Անկյան մարզիկը, որ ուժերը կենտրոնացրել էր վերջին ռաունդի համար։ 100%, բայց Կաբուդան գյունը լավ սկսեց, բայց ճիշտ նորսած Կարմիր Անկյունը վաճ է։ Հետաքրքիր է, ի վերջո մրցավարները առավելություն նում են տալու։ Ես չեմ գնացել։ Ամեն դեպքում կարելի է փաստել, որ երկու մարզիկներն էլ ուժերը հավասարաչափ բաշխել էին ամբողջ 5 ռաունդների համար եւ արժանի պայքար են մղում միմյանց հետ, իսկական տիտուլի բոյի համար, մենամար տիտուլի զգացում է, որ լավ են պատրաստվել, լավ են նախապատրաստվել ու արժանի պայքար են մղում։ Ճիշտ նո ասած, ես բոյի դուրս շատ եկավ, շատ լավ բոյեր, երկուսն էլ լավ կմնինք, այդ բակավոլա, ու այդ բակավոլա շատ լավ էր աշխատում ձախով, հատկապես ձախ կողային հարվածները միշտ հասնում է նպատակին։ Խոսքը Կարմիր Անկյան մարզիկի մասին է, եթե ես մեկ անգամ ասեմ։ Մի անգամ էլ։ Դեպքում կարծում եմ լոկի հարվածներով, ոտքի հարվածներով ավելի լավ աշխատեց Կապուտ Անկյան մարզիկը։ Տեսեք, հատկապես խոսքը վերաբերվում է 5-րդ ռաունդին։ 5-րդ ռաունդը մայով, հա։ Ոչ բան չկար, հեր ընկերեր։ Սա նույնիսկ միավոր չէր։ Չէ, միավոր չէ, պրոստ ասենք իրա Բոյը վերջացավ։ Տեսնենք հետաքրքիր պայքար, հետաքրքիր մենամար, տեսնենք թե ի վերջո մրցավարները ում կտան հաղթանակը։ Հետաքրքիր ու երկար մրցապայքար։ Ազգային
WC գոտու պայքարի մղումով հաղթող է ճանաչվում Գոր Սարգսյան Հայաստան Հաղթեց Կարմիր Անկյան մարզիկը գոտու հանձման արարողությունը այս պահի պատիվուն եմ ներկայացնելու Հայաստանի Հանրապետության ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանին։ Եվ այս պահին ԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանն է հրավիրվում ռինգ։ Մարտով մեծ ավանդ ունի հայկական սպորտի զարգացման գործում վերջին տարիներին հենց դրա մեծ ավանդ աշխատանքի հենց դրա քրտնաջան աշխատանքի շնորհիվ հայկական սպորտը փայլում է համաշխարհային արենաներում Համաշխարհային